Արդարադատության նախարարությունը հայտնում է, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ քննարկում կկազմակերպվի սահմանադրական բարեփոխումների գործընթացի շուրջ։ Քննարկում կազմակերպելու որոշումը կայացվել է սահմանադրական բարեփոխումների խորհրդի և հանձնաժողովի համատեղ նիստի ընթացքում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 18-ին այցելել էր Արդարադատության նախարարություն գերատեսչության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Մինչ քննարկումը վարչապետը նշել էր, թե Հայաստանը կարիք ունի նոր սահմանադրության։ Հայաստանի Հանրապետությունը կարիք ունի նոր սահմանադրության։ Ոչ թե սահմանադրական փոփոխությունների, այլ նոր սահմանադրության։ Ընդ որում ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ սովորաբար այս թեմաների մասին խոսելիս առաջին ֆոկուսը տվյալն է, այս ինչ կառավարման համակարգ են ուզում փոխեն և ում համար։ Ես ուզում եմ ընդգծել, որ այդ հարցում իմ հրապարակային արտահայտած դիրքորոշումը որևէ փոփոխություն չի կրել։ Ես համոզված եմ և ժամանակը իհարկե որոշ կասկածների փուլով, բայց ի վերջո արտահայտեց, որ Հայաստանում ինձ համար գոնե և մեր շատ գործընկերների համար կառավարման խորհրդարանական մոդելը, հաշվի առնելով նաև ժողովրդավարական մեր ձգտումները և ռազմավարությունները, ամենահարմարն է Հայաստանի Հանրապետության համար։ Ընդ որում ես հիմա ավելի եմ համոզվել, որ եթե 2020 թվականի ետպատերազմյան շրջանում մենք կառավարման հենց խորհրդարանական մոդել չունենայինք, իմ կարծիքով մեր պետականության հետ կարող էր տեղի ունենալ այն, ինչ գուցե և շատերը ուզում էին, որ դա տեղի ունենա։ Խոսքը սրա մասին չի, ես ուզում եմ, որպեսզի ես գլխից ասենք, որ կառավարման օրինակ ընթացիկ այս մոդելում շատ բան փոխելու քաղաքական առումով չկա, մասնագիտական առումով, իրավաբանական, կառավարական եւ այլն, դա մի քիչ արդեն մասնագիտական ոլորտի հարց է, նաեւ մյուս օրինակ դատաիրավական համակարգում ինչա պետք փոխել, ավելի շատ նկատի ունեմ քաղաքական առումով, իմ խնդիրը ուրիշ է։ Առաջինը, որ ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մենք ինչքան էլ այդ խնդիրը չնկատենք կամ փորձենք այլ ձևերով լուծել, Հայաստանի Հանրապետությունը ի վերջո պետք է ունենա սահմանադրություն, որը կասկածի տեղիք չտվող քվեարկության արդյունքներով ընդունվել է Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից։ Սա էլ է լեգիտիմության հետ կապված իմ միջավայրից կարևոր շեշտադրումը։ Եվ երկրորդը, մենք պետք է ունենանք սահմանադրություն, որը Հայաստանի Հանրապետությունը ավելի մրցունակ և ավելի կենսունակ է դարձնում աշխարհքաղաքական և ռեգիոնալ նոր պայմաններ։ Ըստ Նիկոլ Փաշինյանի լեգիտիմության ենթավերնագիրը, մենք պետք է դնենք հայրենիքը պետությունն է հայեցակարգի ներքո։ Երբեմն տարբեր դիտանկյուններից լեգիտիմությունը կարող է շատ լայն շրջանակ ստանալ, իսկ տվյալ դեպքում շրջանակ ասելով ես նկատում եմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքը և սահմանները։ Հաջորդ շեշտադրումը, որ էլի ուզում եմ անել, հետևյալն է, որ աշխարհը փոխվում է և անխուսափելիորեն փոխվելու է նաև մեր տարածաշրջանը և փոխվում է նաև Հայաստանի Հանրապետությունը։ Այս փոփոխությանը կարելի ամենատարբեր կերպ վերաբերվել, բայց անկախ նրանից, թե էվոլյուցիային ինչպես կվերաբերվենք, այն տեղի է ունենում։ Եվ հետևաբար մեր դիրքորոշումը և մոտեցումը պետք է լինի ոչ թե այն, որ այդ էվոլյուցիան կանգնեցնենք, սա ինքնին անտրամաբանական է, որովհետև էվոլյուցիան կանգնեցնելով մենք դեգրադացիայի ենք հասնել, այլ կառավարենք Հայաստանի Հանրապետության պետական շահերին համապատասխան։ Փետրվարի սկզբին Իլհամ Ալիևը հայտարել էր, թե Բաքուն և Երևանը կարող են խաղաղության հասնել, եթե Հայաստանը փոփոխություններ կատարի իր սահմանադրության և նորմատիվ իրավական այլ փաստաթղթերում, վերջ դնելով Ադրբեջանի նկատմամբ տարածքային հավակնություններին։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ ասել էր, որ համարժեք մոտեցում են ակնկալում Բաքվից, բայց չի կոնկրետացրել, թե խոսքն ինչի մասին է։ Պահանջն է կամ կապ ունի Ադրբեջանի հետ բանակցությունների հետ, ես ձեզ կոչ եմ անում և մի պնդում եմ ուզում անել, այսու հետ բոլոր այն դրվակներում, որտեղ որ դուք
Հայաստանի պաշտոնյաներին նման հարց կտակ, իմացեք, որ նույն հարցը բարձրացվում է Հայաստանի կողմից։ Ադրբեջանի սահմանադրությունում, ադրբեջտերում նույնպես կան դրույթներ, որոնք հայլային պետք է փոփոխվեն։ Եվ կրկնում եմ, յուրաքանչյուր բանակցություն, որը որ հայկական կողմը իրականացնում է, արվում է հայլային։ Այսինքն, եթե կա ինչ-որ ակնարկ կամ առաջարկ ապագա խաղաղությունը ավելի ամուր դարձնելու համար, դա վերաբերելի է թե Ադրբեջանին, թե Հայաստանի Հանրապետությանը։ Ես պատասխանեցի, չէ՞ ձեր հարցը։ Ադրբեջանի արտգործնախարարությունից այսօր արձագանքել են Նիկոլ Փաշինյանի երեկ Մյունխենում արած հայտարարություններին, նշել, թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը միջազգային հանրությանը մոլորեցնող հայտարարություններ է անում, որը ցավալի է։ Ըստ Հաջիզադեի, Փաշինյանը Մյունխենում հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ասել է, որ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքը չի պաշտպանվում միջազգային հանրության կողմից։ Սա ևս մեկ անգամ անուղղակիորեն ապացուցում է, որ հայկական կողմի պահանջները դեռ շարունակվում են։ Այս առումով Հայաստանի սահմանադրությամբ եւ օրենսդրական ակտերում արտացոլված մեր տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության նկատմամբ պահանջները պետք է վերացվեն, ասել է Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակը։ Մինչ Հայաստանում խոսում են լեգիտիմության, նոր սահմանադրության անհրաժեշտության մասին, մոռանում են էական մեկ հանգամանք՝ Ադրբեջանի լեգիտիմության բացակայությունը։ Բացառված չէ, որ Հայաստանի որևէ առաջնորդ հետագայում կարող է վիճարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումը եւ վերստին վիճելի համարել այդ տարածքները։ Հայաստանի նոր սահմանադրության անհրաժեշտությունն այսպես է հիմնավորում ադրբեջանցի քաղաքագետներից մեկը, նկատի ունենալով, որ Հայաստանի գործող մայր օրենքը Լեռնային Ղարաբաղը ճանաչում է հայկական պետության մաս։ Այդպես է, թե ոչ միջազգային իրավունքի մասնագետները կիմանան կամ գուցե հնարավոր է պարզել ՄԱԿ-ի արդարադատության դատարանում։ Հայաստանի Սահմանադրության նախաբանը հղում է անում անկախության հռչակագրին, որտեղ շարադրված է հետևյալը. Հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, արտահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև համայն հայության իղձերի իրականացման եւ պատմական արդարության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից եւ միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը։ Փաստացի, Նիկոլ Փաշինյանը չի ասում ուղիղ, սակայն բավականին թափանցիկ կերպով արտահայտում է, որ Ադրբեջանը Հայաստանից իբրև ապագայի երաշխիք պահանջում է հենց այդ նախաբանից հրաժարումը։ Ադրբեջանի սահմանադրության հիմքում էլ դրված է 1991 թվականի հոկտեմբերի 18-ի պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական օրենքը, որի երկրորդ հոդվածի համաձայն Ադրբեջանը 1918-ից 20 թվականներին գոյություն ունեցած Ադրբեջանական դեմոկրատական հանրապետության իրավահաջորդն է։ Այդ օրենքը նաև սահմանել էր, որ 1922 թվականի դեկտեմբերի 30-ին ԽՍՀՄ կազմավորման մասին պայմանագիրը չեղարկվում է Ադրբեջանի մասով, իսկ նախկին խորհրդային միության կազմում ընդգրկված ինքնիշխան պետությունների հետ փոխհարաբերություններից բխող հարցերը ենթակա են կարգավորման պայմանագրերի ու համաձայնագրերի հիման վրա։ Այդ դեֆակտո պետությունը, ադրբեջանական դեմոկրատական հանրապետությունը, դե յուրե չի ճանաչվել, ազգերի լիգայի անդամ չի հանդիսացել, չի ունեցել միջազգայինորեն հարգված սահմաններ։ Ադրբեջանում 1995 թվականին ընդունված սահմանադրության հիմքում 1991 թվականին ընդունված պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական օրենքն է, այդ մասին հստակ արձանագրված է սահմանադրությունում։ Բաքոն հրճակել էր, որ Ադրբեջանի տարածքը միասնական է, անձեռնմխելի ու անբաժանելի, իսկ պետական սահմանները կարող են փոփոխվել միայն Ադրբեջանի ժողովրդի կամ արտահայտմամբ։
1991 թվականի մարտի 17-ին խորհրդային միության տարածքի մեծ մասում հանրաքվե կայացավ խորհրդային միությունը պահպանելու հարցով։ Հայաստանը, Վրաստանը, Բալթյան երկրները, Մոլդովան հրաժարվեցին մասնակցել այդ հանրաքվեին, իսկ Ադրբեջանում խորհրդային միությունը պահպանելու օգտին քվեարկել էր հանրաքվեի մասնակիցների 93.3%-ը։ Անգամ Ռուսաստանում այդ ցուցանիշը 70% էր։ Հանրաքվե կայացել էր նաև Նախիջևանում, ինքնավար մարզում, ԽՍՀՄ պահպանման կողմեր արտահայտվել 83.3%-ը։ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում հանրաքվե չէին արել։ Պատճառը 1990 թվականի ապրիլի 3-ին ընդունված խորհրդային օրենքներ, ըստ որի, եթե Միութենական Հանրապետությունը քվեարկում է ԽՍՀՄ կազմից դուրս գալու հարցով, ինքնավար մարզերի արդյունքները դիտարկվում են առանձին, այսինքն խորհրդային Ադրբեջանի իշխանությունները միտումնավոր հանրաքվե չէին անցկացրել, որպեսզի հետագայում լեգիտիմության խնդիրներ հարուցեն։ Արցախը, լիովին պահպանելով խորհրդային միության իրավական ընթացակարգերը, 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում պատգամավորների մարզային և Շահումյանի շրջանային խորհրդի համատեղ նստաշրջանում հրճակեց Արցախի Հանրապետության անկախությունը։ Նույն թվականին նաև դեկտեմբերի 10-ին տեղի ունեցավ հանրաքվե, որը հաստատեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այդ օրը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակչության 80%-ը մասնակցեց հանրաքվեին, որոնց 99%-ից ավելին քվեարկեց անկախության օգտին։ Այս բաղկանին հետաքրքիր թեմայի շուրջ եմ այժմ զրուցելու իմ հաջորդ հյուրի հետ, իրավագետ Արտաշես Խալաթյան։ Բարի երեկո, պարոն Խալաթյան։ Պարոն Խալաթյան, մեր զրույցը սկսենք այս սահմանադրություն, նոր սահմանադրություն, անկախության հռչակագիր, բովանդակություն, չգիտեմ, երրորդ երկրի պահանջ եւ այլն այս խոսույթի տրամաբանությունից փոքրինչ, եթե շեղվենք, հա։ Եթե առհասարակ մենք լեգիտիմության հարց ենք դնում, ապա այստեղ արդարացի չի լինի այդ նույն լեգիտիմության հարցը նաև ադրբեջանական կողմի համար բարձրացնենք, նկատի ունեմ Ադրբեջանի մայր օրենքի մասով։ Ես կարծում եմ, որ մեր ներպետական իրավակարգի հետ կապված խնդիրները եւ ընդհանրապես ներքաղաքական խնդիրները մենք պետք է այնք արտաքին միջամտությունից եւ ճնշումներից։ Այդ համատեքստում եւ ես նարկում այն, ուրեմն, գեներացող խոսույթը, որ Հայաստանում սահմանադրական փոփոխությունները կամ նոր սահմանադրության ընդունումը պայմանավորված է Ադրբեջանի ուրեմն կամքով, եւ պետք է ասել, որ Հայաստանի հանրության ներսում գեներացված այս խոսույթը կարծես երկնքից ընկած մանանա է, որը բնականաբար մի անգամից դա այսպես կենտրոնացավ դրա վրա եւ փորձում է ժամանակ առ ժամանակ այդ մասին ուղղակի կամ անուղղակի խոսելով Հայաստանում ներքին այսպես նոր բաժանարալ գծեր եւ պարակտումներ ստեղծել։ Իրականում պետք է նշել, որ դեռևս 2019 թվականին իշխանությունները խոսում էին հենց նոր սահմանադրության ընդունման մասին, այդ ուղղությամբ պետք է աշխատանքներ տաներ դեռևս առաջին սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, որը ուրեմն 2020 թվականի COVID-ի իսկ այնուհետև պատերազմի պատճառով հաստատի կասեցրեց իր գործունեությունը, իսկ հետագայում նրա գործողությունը դադարեցվեց այդ հանձնաժողովի եւ հետագայում նոր սահմանադրական բարեփոխումների այսպես երկ մակարդակ, ուրեմն կառուցակարգ, համակարգ ստեղծվեց սահմանադրական բարեփոխումների խորհուրդ եւ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով, որի առջեւ դրված ըստերության խնդիրը մեծ հաշվով կոնցեպտուալ առումով չի փոխվել, եւ նոր սահմանադրության ընդունումը հետապնդում է 2018 թվականի հեղափոխության իրավաքաղաքական կապիտալիզացիայի այսպես երկրորդ փուլը, երբ փաստացի քաղաքական մակարդակում տեղի ունեցած փոփոխությունները նաև ուրեմն իրավակարգի մակարդակում պետք է ամրագրվեն, այլ կերպ ասած քաղաքական ինստիտուտները, որոնք արտահայտում են արդեն ժողովրդի կամքը, ուրեմն դրան զուգահեռ պետք է այդ ինստիտուտները հիմնադրող հիմնական օրենքը, սահմանադրությունը
ևս բերվի լիարժեք լեգիտիմության դաշտ, մենք գիտենք, որ երեք իրար հաջորդող սահմանադրական հանրաքվեներ 1995 թվականի սահմանադրության ընդունումը, դրանից հետո երկու սահմանադրական փոփոխությունները հանրության շրջանում լեգիտիմության առումով կասկածահարույց են եղել միշտ առ այսօր, և ըստ էության իրավակարգի համար անհրաժեշտ է, որպեսզի իրավակարգի այսպես արմատները լինեն լեգիտիմ, հա, այսինքն կասկած չհարուցվի այդ արմատներից այսպես ծլած, ծլարձակած ծառի լեգիտիմության վերաբերյալ, թունավոր ծառի այդ տեսության համաձայն, եթե մենք արմատների հետ կապված, հա, կամ ծառի արմատ լեգիտիմության հետ կապված խնդիր ունենք, ապա այդ ծառի տված պտուղները, իսկ դա օրենքներն են, դրանք պետական իշխանության մարմինների գործողություններն են, այդ ամենը կարող է այսպես շղթայական ձևով կասկածի տակ դրվել լեգիտիմության առումով, սահմանադրականության առումով, և այդ առումով նորմալ է, որ խնդիր է դրվում նոր սահմանադրության ընդունում, ընդհանրապես ցանկացած հեղափոխություն, եթե մենք նայենք նաև պատմական էքսկուրս անենք, ցանկացած հեղափոխության հաջորդել է սահմանադրական փոփոխությունների գործընթաց, կամ ցանկացած արմատահակական փոփոխությունը հաջորդել է սահմանադրության, նոր սահմանադրության ընդունման գործընթաց, դա եւ 5-րդ պետությունն է Ֆրանսիայում դգոլի կողմից հիմնադրված, դա եւ ուրեմն խորթային, ուրեմն սոցիալիստական կարգերի հաստատումն է, հա, այդ հեղափոխությունը հոկտեմբերյան, որին հարուր սահմանադրության ընդունումը, և այլը։ Ինչ վերաբերում է ձեր մտքին արտահայտած, այո, եթե մենք դեր փորձում ենք ներքաղաքական դիսկուրսին տալ միջազգային այսպես ասպեկտ կամ աստառ, այո, այդ դեպքում Ալիևի այսպես ընդդուներին կամ պահանջներին ի պատասխան, իհարկե մենք կարող ենք առաջադրել նաև այդ պահանջը, ընդ որում այդ պահանջը կլինի շատ անհամեմատ ավելի լեգիտիմ, որովհետև առաջին Ադրբեջանի առաջին հանրապետությունը նախ տարածքային իր սահմանագծով բավականին հեղեղուկ էր, նաև դեֆակտո տարածքային ընդգրկմամբ ավելի մեծ էր, և ըստ էության Ադրբեջանը իր ուրեմն տարածքային ուրեմն պրետենզիաների հիմքում դնում է առաջին հանրապետության, Ադրբեջանի առաջին հանրապետության տարածքը, ապա ստացվում է, որ Ադրբեջանը տարածքային պահանջներ է առաջադրում ոչ միայն Հայաստանին, այլև Վրաստանին, և դա ի տարբերություն Հայաստանի անկախության հռչակագրի և սահմանադրության հստակ և աներկբա է, ուրեմն այո, դա պետք է լինի Ալիևին մեր պատասխանը, ի լրումն արդեն իսկ իշխանությունների կողմից ընչեցրած պատասխանի, որ պարզապես ներքին գործերի միջամտելու անթույլատրելիության միջազգային սկզբունքի շրջանակներում Ալիևը պարզապես իրավունք ունի որևէ այսպես քաղաքական նշանակության կարծիք հայտնել, կամ ընդհանրապես որպես պետության պաշտոնակ, Ադրբեջանի պետության պաշտոնական բարձրագույն ներկայացուցիչ ունի ընդհանրապես որևէ նման պահանջ դնել կամ խոսույթ ձևավորել Հայաստանի ներքին հարցերի վերաբերյալ։ Այո, պարոն Խալաթյան, ինչու եմ ասում, որ եթե օրինակ Հայաստանը չի բարձրացնում նույն Ադրբեջանի սահմանադրության լեգիտիմության հարցը, եթե Ադրբեջանի սահմանադրությունը չի փոխվում, ապա մեզ համար ինչ է երաշխիք պետք է լինի Ալիևի այսպես ասենք ինչ-որ պիոներական խոստումը խաղաղության կամ խաղաղությանը հավատարիմ լինելու որոշմանը, որովհետև եթե այդ երաշխիքները չեն ամրագրվելու մեզ համար, գուցե մի օր էլ Ադրբեջանը որոշի, որ Ստեփանակերտում բարձրացված դրոշը պետք է մի քիչ տեղափոխել արևմուտք։ Տեսեք, իրականում ես կրկնեմ, այդ խոսույթը իր բնույթով է, և ես իհարկե տեղեկատվական անվտանգության մասնագետ չեմ, բայց եթե այդ առումով փոքր ինչ ուսումնասիրություն կատարվի, թե ինչպես այդ նարատիվը մուտք գործեց Հայաստանի ուրեմն քաղաքական դաշտ, մենք կտեսնենք, որ այն այսպես արտաքին հետ կադրանում, այսինքն ինքը ներմուծված նարատիվ է, արհեստականորեն ձևավորված նարատիվ է, և դրան նպատակը Հայաստանում
տեղի ունեցող շատ կարևոր խոսակցության, շատ կարևոր հանրային դիսկուրսի սկզբանը ներգաղթումն է, հա, եւ դրա շահառուները կար եւ ներքին շահառուներ կան դրա եւ իհարկե արտաքին, որովհետեւ ընդհանրապես համանացության լեգիտիմությունը շատ կարևոր է ընդհանրապես իրավակարգի ուրեմն ամրապնդման համար։ Եթե էլի պատմական էքսկուրս անենք, հիշեցնել, որ Փետրվարյան հեղափոխությունից հետո երբ պետք է տեղի ունենար սահմանադիր ժողով եւ մշակվեր Ռուսաստանի նոր սահմանադրությունը, բոլշևիկները փաստացի հեղաշրջում անելով ցրեցին այդ սահմանադիր ժողովը եւ ըստ էության դրանով իսկ հիմք դրեցին ամբողջ ուրեմն խորհրդային միության գոյության ընթացքում այն դիսկուրսին, որ ի սկզբանե սոցիալիստական հեղափոխությունը ոչ թե հեղափոխություն էր, այլ հեղաշրջում, որովհետև ըստ էության համաժողովրդական հեղափոխության, Փետրվարյան հեղափոխության արդյունքում ձևավորվելիք ձևավորված ուրեմն սահմանադիր հանձնաժողովը պետք է ընդունեց սահմանադրություն, որը արդեն պետք է նոր ժողովրդավարական Ռուսաստանի իրավակարգը ձևավորեր, իսկ բոլշևիկները արյան գնով ուրեմն եւ այդ հանձնաժողովը ցրեցին եւ սահմանադրական գործընթացները ուրեմն դադարեցրեցին եւ վերածեցին պարզապես դիկտատուրայի թելադրանքով ուրեմն քաղաքական գործընթացի հետագայում, հետեւաբար հենց սահմանադրական դաշտում լեգիտիմության դեֆիցիտը խորհրդային միության ուրեմն իրավակարգը մշտապես ներսից կրծող որդ է եղել, ասեմ ձեզ, եւ այդ արդիվ նաեւ գրքեր են, եւ շատ կարեւոր է, որ մեզանու դիսկուրսը սկսվի սահմանադրական իրականության առողջացման առումով, եւ բանակ եթե դիսկուրսը սկսվում է, որոն այդ դիսկուրսը լինելով ժողովրդավարական բացարձակապես երաշխավորված չէ ուրեմն ժողովրդի մերժումից, այսինքն ժողովրդի վերջով կարող են նոր սահմանադրությունը նախագիծը մերժել, բայց մենք ի սկզբանե գնում ենք խոտոր ճանապարհով եւ դավադրության տեսության ինչ որ էսպես ուրք տալով հասարակությունը սկսում է ի սկզբանե արժեզրկել շատ կարեւոր խոսակցություն, հա, եւ այո, եթե մենք այդ ուղությամբ ենք նայում, ապա ցանկացած վաղը կարող է օրինակ առողջության համապարտադիր ապահովագրության հարցը քննարկվի եւ ասենք էլի ուրեմն խոս գնա այն մասին, որ այ դա արվում է, որովհետեւ Ալիևն է պահանջում, որովհետեւ չգիտեմ, ինչ-ինչ այս անգամ էլ ինչ որ բժշկական ոլորտի ինչ որ բան բերվի, այսպես հիմնավորումներ եւ ստացվի, որ Հայաստանում հանրային կարևորագույն ցանկացած նախագծի վերաբերյալ քննարկում կապվի, ասենք, Ալիևի պահանջի հետ։ Ի վերջո, այստեղ շատ կարևոր մի հարց կա, որը որ դրանով ինձ թվում է ամբողջ հարցը պետք է փակել եւ իշխանությունները այդ մասին ասել են, որ դա ներքին գործերի միջամտելու սկզբունքի խախտում է, բայց այստեղ շատ կարևոր մի բան կա։ Ընդհանրապես միջպետական հարաբերությունները կարգավորվում են միջազգային իրավունքի սկզբունքներով, այդ մասին նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ուղղակիորեն նշված է, որ Հայաստանի Հանրապետությունը արտաքին քաղաքականությունը հիմնված է միջազգային իրավունքի նորմերի վրա եւ իրականացվում է ուրեմն բարի դրացիության փոխշաբեցության սկզբունքների հիման վրա։ Այսինքն միջազգային իրավունքի նորմերը ի սկզբանե բացառում են որևէ տարածքային պահանջ մեկ ինքնիշխան պետության կողմից, մյուս ինքնիշխան պետության անդեմ։ Կա ուրեմն պատերազմի արգելքի սկզբունքը, հա, տարածքային ամբողջականության սահմանների անդերմխելիության սկզբունքները, ՄԱԿ-ի կանոնադրության այդ հիմնարար ուրեմն սկզբունքների այսպես կատալոգը հենց այն մասին է, թե ինչ կարող, ինչ իրավունք ունի եւ ինչ իրավունք չունի անկախ պետությունների հանրույթի անդամ որևէ պետություն։ Եվ դրա համար խոսել այն մասին, թե ինչ է գրված սահմանադրության մեջ, դա անլուրջ է, որովհետեւ իրականում նաեւ Վիեննայի կոնվենցիան ուղիղ նշում է, որ միջազգային պարտավորություններից հրաժարվելը չի կարող ուրեմն արդարացվել ներպետական օրենսդրության պահանջներով։ Այսինքն սա ի սկզբանե իրավական հիմքի զուրկ եւ այսպես ասենք տարածքային իրավունքի տարական ուրեմն գիտելիք տարական ուրեմն ոչ պոստուլատներին հակասող, հա, ուրեմն խոսույթ է, որը իրականում իր հիմքում
բացարձակ անգրագիտություն է, այսինքն դա ուղղակի միջազգային իրավակարգը չհասկանալու, իսկ եթե դրան ուրեմն ավելի այսպես խորը քաղաքական հաստար տրվի, ապա միջազգային իրավակարգը քայքայելուն ուղված գործընթաց կլինի, որովհետև դա նշանակում է, որ ամեն յուրաքանչյուր պետություն իր ուրեմն գործողությունների ինքն է որոշում, այսինքն ինքն է իր գործողությունների միակ վարկագծի միակ դատավորը, դա մեզ ուղղակի հետ կշպրտի 1-2 տար հետ, երբ պատերազմի իրավունքը հանդիսանում էր քաղաքական հարցերը լուծելու միջոց, որը արդեն իսկ երկրորդ աշխարհամարտից հետո տոտալ մերժվեց այդ մոտեցումը, հա։ Հիմա դրա համար մենք պետք է խուսափենք այս խոսույթից եւ ավելի ճիշտ կլինի հանրության հանրային մակարդակում քննարկենք, թե ո՞ն է նոր սահմանադրության ընդունման իմաստը, ինչ փոփոխություններ կարող են նրանում կատարվել բացի լեգիտիմության վերականգնումից եւ այլն եւ այլն, եւ չաղերսենք դա որևէ արտաքին հետքի հետ, որովհետեւ դա պարզապես թույլատրում է երկրի ներքին իմունիտետը։ Այո, պետք է կընտրոնանալ բովանդակության վրա։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի հիրավագետ Արտաշես Խալաթյանի հետ։